հավություն կուսակցության կարգախոսը աշխատատեր եւ անվտանգություն։ Դրանք հոխկապացված են միմյանց հետ, որովհետեւ անվտանգություն ասելով նաեւ պետք է հասկանանք տնտեսություն, որտեղ տնտեսություն հիմքը եւ տնտեսությունից առաջացած փողն է, որ պետք է մեր անվտանգությունը ապահովի։ Տնտեսության մասին խոսալով մենք պետք է հենց այս պահին հասկանանք, թե ինչ է կատարվում մեր երկրում։ Մենք գտնվում ենք հետպատերազմյան շրջանում, չի կարելի ասել, որ պատերազմը վերջացած է, կարելի է նաև ասել, որ պատերազմը դեռևս շարունակվում է, ու սրանից է պետք է ենթադրել, թե ինչ պետք է անել տնտեսության համար, որից և ենթադրվում է կառուցել մեր անվտանգությունը։ Պետք է այս պահին մտածենք կարճաժամկետ և միջնաժամկետ ծրագրերի մասին։ Կարճաժամկետ ծրագիրը դա պետք է լինի լոկոմոտիվը, որը պետք է քաշի մեր տնտեսությունը։ Իսկ այդպիսի լոկոմոտիվ մենք հենց հիմա տեսնում ենք միայն հանքարդյունաբերության ուղղությամբ։ Հանքարդյունաբերությունն է, որ կարող է կարճաժամկետ և հետո հանքարդյունաբերությունը վերածելով մետալուրգիայի, լեռնային մետալուրգիայի, արդեն դա միջնաժամկետ ծրագրերը, որ կարող է մեր տնտեսությունը տեղից պոկել։ Հետպատերազմյան շրջանում բնական է, որ այս ցանր վիճակում մենք պետք է օգտագործենք մեր մտավոր ռեսուրսները և բնական ռեսուրսները։ Բնական ռեսուրսներ ասելով, մենք միայն չենք կանգնում հանքարդյունաբերության, այսպես ասած, օգտակար հանածոների վրա, բնական ռեսուրսների մեջ է մտնում նաև ջրային ռեսուրսները։ Մենք ունենք ահռելի քանակի ջրային ռեսուրսներ, որը չի կառավարվում։ Կոնկրետ հանրապետություն կուսակցությունը այսօր ծրագիր ունի ջրային ռեսուրսների կառավարման առումով, առարկայական ծրագիր կոնկրետ կազմակերպության կողմից, որը ուզում է Հայաստանում ներդրում կատարել կոնկրետ ջրային ռեսուրսների կառավարման առումով, ներդրման չափը մոտավորապես կազմում է $6 միլիարդ։ Հանքարդյունաբերության առումով մենք առաջին հերթին պետք է գործող հանքերին վերահսկողություն դնենք, որովհետև ամեն մի հանքաքարը այսօր մեր համար շատ կարևոր է, ամեն մի հանքաքարը։ Գործող ունենք մոտ 3 հանքարդյունաբերական ձեռնարկություն, որտեղ չգիտենք, անկեղծ ասած, այս 20 տարվա մեջ ինչ է կատարվում։ Եթե վերցնենք, համեմատենք Ադրբեջանի բնական ռեսուրսների հետ, Ադրբեջանի բնական ռեսուրսները դա նավթն ու գազն է, այնտեղ կոնկրետ գիտենք, ովքեր են ներդրումներ անողները, դրանք աշխարհահռչակ ֆիրմաներ են, կոմպանիաներ են, հիմնական ադրբեջանական նավթի հետ համեմատած դա Զանգեզուրի պանզամոլիբդենային գործարանն է, որտեղ չգիտեմ տերեր ովքեր են։ Հանքարդյունաբերություն ասելով մենք հասկանում ենք, որ այդտեղ կան նաև ռիսկեր, էկոլոգիական ռիսկեր, բայց 21-րդ դարում հանքարդյունաբերությունը և էկոլոգիական ռիսկերը համահունչ իրար հետ քայլում են։ Չեմ բացառում ու չեմ ասում, որ չկան այդտեղ ռիսկեր, բայց մենք պետք է նաև հասկանանք, որ այդ ռիսկը միայն մեր զինվորը սահմանի, պետք է այդ ռիսկը չվերցնի իրա վրա։ Այդ ռիսկը նաև պետք է վերցնենք մեր վրա։ 21-րդ դարում էկոլոգիայի հետ կապված ռիսկերը հնարավորինս լուծված են։ Մենք ունենք ծրագիր ամուսարի հետ կապված, եթե գիտեք, այդտեղ հնարավորինս 21-րդ դարի հետ համահունչ ռիսկերը ամբողջությամբ վերացված էր, ինչքան հնարավոր էր։ Հանքարդյունաբերությունը տնտեսության մեջ ամենակարևոր ճյուղը դա արդյունաբերությունն է։ Արդյունաբերությունն է, որ ստեղծելու է աշխատատեղեր, ծանր արդյունաբերությունը։ Երկիրը 20 տարվա մեջ տնտեսությունը զարգացել է հյուրանոցներով, ռեստորաններով, չգիտեմ, զվարճալի վայրերով, իսկ դա ոչ բանակ կարող է սպահել դրանով, ոչ աշխատատեղ։ 20 միլիոն և ավելի գումար ներդրվել, կառուցվել է հյուրանոց, որտեղ աշխատում է ընդամենը 80 մարդ։ Իսկ դա աբսուրդ է, 20 միլիոն կարելի է ներդնել արդյունաբերության մեջ, որտեղ կարող է աշխատել մոտավորապես 600-ից 800 մարդ։ Աշխատատեղ ստեղծելը հենց դա է։ Ես ուզում եմ տեղեկացնել նաև Հանրապետություն կուսակցությանը, ընտրություններից հետո երբ եկավ իշխանության, մենք հնարավորինս էկոլոգիական ռիսկերը կարգավորելով բացելու ենք բոլոր հանքերը, այն հանքերը, որը մեր ժողովրդին օգուտ է բերելու, ստեղծելու աշխատատեղեր։